Հաշտ լինելու մասով իհարկե որպես հանձնարարական է ընդունվել եւ ես աշխատանքի եմ անցել բնականաբար այն աշխատավարձով, որը որ նախկինում աշխատել եմ թե որպես փոխնախարար եւ թե որպես նախարար, այսինքն այս մասով բնականաբար որևէ այլ խնդիր կամ ակնկալիք չեմ ունեցել, բայց դա եղել ուղղակի հանձնարարական, ինչպես բոլոր մյուս նախարարների դեպքում, այդպես էլ ես համապատասխան գրությամբ այս գործողությունները իրականացնում եմ այդ գրությամբ։ Քանի ամիս է, որ 1.5 միլիոն եք ստանում, եթե գաղտնիք չի։ Այսինքն հունվարին է եղել նշանակումս եւ 3 ամիս հետո։ Իսկ ազնիվ է հպարտ քաղաքացու այդ նման կերպ վարվել։ Եկեք այս ինչպեսի կերպ վարվել է, եկեք ես հարցերին կապված, հա, նրա միջոցների հաշվին աշխատավարձ բարձրացնել եւ գաղտնի պահել, գործատուից գաղտնի է պահվել, որ իր միջոցների հաշվին, հա, աշխատավարձ է բարձրացնել։ Այս հարցին կարծում եմ վարչապետը կպատասխանի, պիտի պատասխանի, եւ ազնվության հետ կապված մենք ունենք, այսինքն ցանկացած աշխատավարձ, որ գործատուն ստանում է, այսինքն հանրային ծառայողը ստանում է, օրինակ 500 000 դրամը կամ 700 000 դրամը արդար է թե ոչ, այսինքն եթե մենք խոսում ենք չափի մասին, դա այլ բան է, եթե մենք խոսում ենք գործընթացի մասին, այլ բան է, սա ընդամենը ըստ պարզաբանման, հա, սա ընդամենը գործընթաց է, զուտ ընթացակարգային խնդիր է, որ գաղտնի գրությամբ է դա հանձնարարականը իրականացվել, բայց եթե մենք խոսում ենք ընդհանրապես աշխատավարձերի մասին, այստեղ մենք այլ թեմա ենք քննարկում։ Ձեր աշխատավարձը կրկին պետք է բարձրացնեն թե ոչ։ Ես այդպիսի ինֆորմացիա չունեմ, չէ, այդպիսի տեղեկություն չունեմ, համենայն դեպս նման քննարկում կամ նման խնդիր չկա, չի դրվել։ Պատահական իսկ խնդիր կա, որպես նման ամենամսյա պարգևատրումներ անել, որպես աշխատավարձը նախարարների ամենամիս կազմի 1.5 միլիոն, խոսքը մասնավոր գնալու մասին է, հա, նման հարց կա, որ կադրերի արտահոս կարող են լինել կառավարությունից։ Այս քննարկումները բաց են եղել, բոլորից շատ հայտնի, այսինքն մենք անընդհատ խոսել ենք այն մասին, որ աշխատավարձը եւ անհրաժեշտ մասնագետների ներգրավումը տվյալ եղած ֆոնդերի հաշվին կամ այդ չափերով ցավոք շատ ավելի դժվար է, քան մասնավորի դեպքում, եւ այդ քննարկումները միշտ եղել են, այո, կարծում եմ, եւ հիմա կա խնդիր արտակներ, ես Նարեկ ջան, խնդիր կա այս պահին արտահոսքի, դա այդ նպատակով է եղել։ Խոսքը արտահոսքի մասին չէ, այլ լավ որակյալ կադրեր ներգրավելու մասին, այո, նման խնդիր կա բնականաբար, եւ մենք ունենք այսօր շարունակում այդ խնդիրը։ Հիմա արդեն որակյալ կադրեր հնարավոր եղավ ներգրավել բարձրացված աշխատավարձով։ Այո։ Դիմադրեմ, բայց այնպես չէ, որ այս նախարարները մինչև նախարար նշանակելը եւ 1.5 միլիոն աշխատավարձ ստանալը մասնավոր սեկտորում շատ բարձր աշխատավարձ էին ստանում, որ հիմա իրենց պահելու խնդիր կա։ Իրենց պահելու մասին չի խոսքը, խոսքը համապատասխան վարձատրությունը տրամադրելու մասին է, այսինքն աշխատանքին համապատասխան ունենալու այդ վճարումը, որը որ նախկինում չկար։ Ինչի՞ արդեն 3 ամիս է աշխատավարձերը բարձրացված է, դուք ձեր աշխատանքը։ Չէ, ավելի շատ։ 3 չէ, 3-ի շատ։ 3-ից հետո, այո։ Հիմա դուք այդ մի քանի ամիս առաջ էիք ձեր աշխատանքը լավ կատարում, թե մի քանի ամիս անց, որ արդեն բարձր աշխատավարձ եք ստանում, դուք տեսնում եք թորակական փոփոխություն։ Ես կարծում եմ, որ սա նախարարներին չի վերաբերում, այսինքն այն իմաստով, որ գոնե այս թիմի եւ այս կառավարության, որովհետեւ այս կառավարությունը այլ մղումներով, այլ սկզբունքներով է աշխատում, բայց որպեսի նախարարը իր թիմում ներգրավի որակյալ կադրերի եւ այն կադրերի, որոնք հաջողել են այլ ոլորտներում, պիտի ունենա այդ հնարավորությունը։ Տիկին Բաթայան, մի հարց է, կառավարությունում քննարկվել է ներսում նախարարական կազմում կամ վարչապետի հետ, որ այսպիսի որոշումը չպետք է գաղտնի դիներ։ Այն ամեն ինչ քննարկվել է, բոլորիդ հայտնի, այսինքն քննարկումները եղել են շատ հանրային, եւ ինչին որ տեղյակ են եղել նախարարները, տեղյակ են եղել բոլոր այդ մասը, այդ քննարկումները այդպիսին են եղել։